Աշոտ Պապինի Հովանիսյան ծնվել է 1990 թվականի մայիսի 22-ին Գեղարքունիքի մարզի Վաղաշեն գյուղում։ 1997-ից 2007 թվականներին սովորել եւ ավարտել է գյուղի միջնակարգ դպրոցը։ Դպրոց ավարտելուց հետո սովորել է Մարտունի քաղաքի ավտոդպրոցում։ 2008 թվականի մայիսի 23-ին ծառայության է անցել Մադաղիսի 33651 զորամասում։ 6 ամիս ծառայելուց հետո ծառայության է անցել Թալիշի 2-րդ զորամասում որպես ավագ վարորդ։ 1 տարի 5 ամիս ծառայելուց հետո մեր քաջարի զինվորի կյանքը ընդհատվեց Թալիշի դիրքերում։ Աշոտը արժանացել է բազմաթիվ պարգևների եւ պատվոգրերի։ Հավերժ պարգև, մեր քաջարի զինվորը։